Պարզ է, ես չեմ կասկածում, որ Արաղչին բերել է անպակաս երկու ուղերձ։ Մեկը իհարկե գերագույն առաջնորդից, երկրորդը կառավարությունից։ Դե խոսքը Իրանի մասին։ Տեսեք, ես ինչ որ կարդում էի եւ գիշերը, եւ առավոտը լուրեր, հա, լրահոս, այդպես ասած, հիմնականապես դա իրանական աղբյուրներ են։ Երևանյան աղբյուրները ձայն չեն հանում։ Իհարկե, բավականին Ուրեմն բավական այդ ուղերձները բավական այդպես ասած խիստ տոնով են գրած, կոնկրետ խնդիրներ են, ասենք, առաջարկված են, ասենք, երևանյան պաշտոնյաներին, որպեսզի նրանք պիտի այստեղ հստակ ժամկետով պատասխան տան։ Դրա համար լռում են։ Հիմա, պարոն Ու այդ լռությունը, ըստ ին, այսպես էդի երկար կքաշի, որովհետև պատասխանելու համար նյութ պետք է ունենաս, որը մի կողմից բավարարի Իրանին, մյուս կողմից, ասպես ասած, չի վնասի հայ-ամերիկյան հարաբերություններին։ Դե գնա։ Եվ ինչ պիտի ասես, եթե Ամերիկայի ամենաբարձրաստիճան պաշտոնյաները սկսել են կոպիտ ասած հետ կանգնել իրենց, ասենք, անցյալ ենթադրենք ամսում հնչեցրած, ասենք, սպառնալիքներից Իրանի հասցեով։ Ինչ պիտի պատասխանի մարդը։ Այդ պատճառով Արաղչիից, ասենք, այցից հետո անմիջապես զանգել է պետդեպարտամենտ։ Ու ստացվել է տպավորություն, որ գնացել է զեկուցել է, թե Արաղչին խեյա եկել ինչ է հարցրել։